Ուջունը փաստում է, որ խոսքերը քամին է դառնում։ Խոսքերը մոռացում են։ Ուժն է թելադրում մարդկանց գործերը եւ ոչ թե փառաբանալ ներն ու կտուցյունը։ Վերջապես ձևավորները ընդունել են ընդհանները ուղղեն։ Բարև ձեզ։ Այն, որ Թուրքիայի Հանրապետությունը մեծապես ժառանգել է Օսմանյան կայսրության ցեղասպան քաղաքական մտածելակերպ եւ գործելակերպը, ապացուցում են տարբեր փաստեր, եւ այսօր դրանցից կուզենայի անդրադառնալ 1936-ից 1938 թվականներին Թուրքիայի Դերսիմ նահանգում տեղի ունեցած իրադարձություններին, որոնք այսօր արդեն տարբեր միջազգային գիտնականների կողմից անվանվում են ցեղասպանություն, քանի որ այդ ժամանակ կիրառվել եւ գործադրվել են բոլոր այն մեթոդները, որոնք ցեղասպանության կոնվենցիայով անվանվում են ցեղասպանություն։ Դերսիմը պատմական հայկական նահանգներից է եւ միշտ աչքի ընկել իր բնակչության բավական խրոխտ եւ ըմբոստ նկարագրով եւ նաեւ հայկական աղբյուրները հաստում են, որ 4-րդ դարում, երբ որ Հայաստանում տարածվում էր քրիստոնեություն, այն հայերը, որոնք շարնակում էին մնալ հայոց հին հավատքին, ապաստանում էին իր լեռնոտ, ուրեմն աշխարհագրությամբ հայտնի Դերսիմում։ Նաև Դերսիմում է գտնվել հայկական հեթանոսական որոշ սրբավայրեր, որոնցից կարևորն է Անահիտ Աստվածուհու, ուրեմն Նեհյանը։ Այնտեղ է գտնվում նաև աղբյուրներ, որոնք կոչվում են անահտական աղբյուրներ, Անահիտ Աստվածուհու հետ կապված։ Դերսիմը նաև հայերիս համար հետարքիր մի տվյալով է, ուրեմն աչքի ընկնում, որ Պավլիկյան եւ Թոնդրակյան շարժումների ժամանակ աղանդավոր այդ հայերը կրկին ապաստանել են Դերսիմում։ Եվ այս իր յուրահատկության շնորհիվ Դերսիմը միշտ եղել է ըմբոստների, փախստականների, չհարմարվողների երկիր կամ ապաստան։ Հայերիս համար Դերսիմը ունի նաև կարևորություն կապված հայոց ցեղասպանության հետ։ Սկսած 1894 թվականի Համիդյան ջարդերից Դերսիմը եղել է մի տարածք, որտեղ ապաստանել են թուրքական յաթաղանից փախչող հայերը։ Եվ Դերսիմի բնակչությունը արդեն 17-րդ դարի բավականին շատ ալևիական դավանանքի գրողներ էին, իսլամի մի յուրահատուկ ուղություն, որը նաև շարունակում է մնալ վիճելի, արդյոք դա իսլամական ուղություն է, թե այլ։ Ալևիականությունը, ալևիական դավանանքը իր կարևոր շեշտադրումներից մեկը անում է մարդակենտրոնության վրա, եւ մարդուն մոտենում է ոչ թե ըստ ազգային եւ էթնիկ կամ կրոնական պատկանելության, այլ ըստ մարդկային նկարագրի։ Եվ հենց այս առանձնահատկության շնորհիվ Դերսիմում հայոց ցեղասպանության ժամանակ փախչող հայերը ապաստան են գտնում։ 1894-96 թվականներից հետո այնտեղ ապաստանած հայերին ավելացան նաև 1915 թվականին շրջակա նահանգներից, Խարբերթից, Երզնկայից եւ այլն թուրքական յաթաղանից մազապուրց հայության հոց խմբեր։ Ըստ արխիվային փաստաթղթերի, ինչպես նաև տարբեր դիվանագիտական ներկայացուցչությունների պատրաստած զեկուցակների, այնտեղ ապաստանած հայերի թիվը տատանվում է 10-ից 30 հազարի շրջանակներում։ Հաստատվելով Դերսիմում 1915 թվականին, հայության որոշակի հատված հետզհետե սկսեց ընդունել ալևիականություն, բայց միևնույն ժամանակ ուշագրավ է, որ շարունակեց պահպանել քրիստոնեական եւ հայկական տարբեր սովորույթներ, եւ դրանք նաեւ շարունակեց կիրառել մինչեւ մեր օրերը։ Արդեն քեմալական շարժման ժամանակ եւ Օսմանյան կայսրության անկման տարիներին թուրքական իշխանությունները սկսեցին հետաքրքրվել Դերսիմում ապաստանած հայության հարցով, եւ չնայած որ կայսրությունը անկում էր ապրում, սակայն ցեղասպան մտածելակերպը շարնակում էր փնտրել հայության ան փրկված բեկորներին, որպեսզի նրանց նույնպես արժանացնի հայության մեծ հատվածի ճակատագրին։ Պահպանվել են
Օսմանյան պաշտոնյաների եւ Օսմանյան բանակի հրամանատարների զեկուցագրերը, նամակները, հրահանգները, որոնցով նրանք պահանջում էին Դերսիմի ցեղապետերից, քանի որ Դերսիմում ավական տարածված էր ցեղապետական կենսակերպը, այդ ցեղապետերը, որոնք մեծ մասամբ զազաներ էին եւ քրդեր էին, նրանցից պահանջում էին իրենց մոտ ապաստանած հայերին։ Եվ տարածված է այն կարծիքը, որ զազա ցեղապետերը մեծ մասամբ պահպանեցին հայերին, պաշտպանեցին եւ չհանձնեցին։ Արդեն Թուրքիայի Հանրապետությունում առաջին իսկ տարիներին թուրքական իշխանությունները նշում էին, որ մոտ 20,000 հայեր, որոնք Աքսորից փրկվել են, շարունակում են բնակվել Դերսիմում։ Տխրահրճակ թուրք զորավար Քազմ Քարաբեկիրը, որը հայտնի է իր ցեղասպան գործունեությամբ նաև Ալեքսանդրապոլի նահանգում Գյումրիում, արդեն 1918 թվականին զեկուցում է կենտրոնական իշխանություններին եւ այնուհետեւ Մուստաֆա Քեմալին, որ Դերսիմում ապաստանած 20,000 հայերը հետագայում վտանգ են դառնալու թուրքական հանրապետության համար։ Թուրքիայի հանրապետությունը Դերսիմի խնդրով սկսեց զբաղվել արդեն 1920-ականներին եւ այդ շարժումը անձնապես գլխավորում էր երկրի նախագահ Մուստաֆա Քեմալը։ Դերսիմը միշտ եղել է թուրքական իշխանությունների համար մեծ խնդիր, իր կիսանկախ կարգավիճակի շնորհիվ, ցեղապետական կենսակերպի շնորհիվ եւ արդեն 1936 թվականին Թուրքիայի ազգային մեծ ժողովում երկրի նախագահ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը հայտարարում է, որ երկրի ներքին խնդիրներից ամենակարևորը Դերսիմն է եւ դրան պետք է տրվի լուծում։ Մինչ այդ թուրքական իշխանությունները հանձնարարում էին տարբեր պաշտոնյաների պատրաստել զեկույցներ Դերսիմի իրավիճակի եւ առաջարկներ այդ իրավիճակը լուծելու վերաբերյալ, այդ դերսիմյան զեկույցներում միշտ նշվում է այնտեղ բնակվող հայության, թեկուզ եւ արդեն քրիստոնեությունից հեռացած եւ ալևիականություն ընդունած, բայց հայկական նկարագիրը պահպանած հայության հոց, ուրեմն խմբի մասին, եւ նշվում, որ Դերսիմի խնդիրը կարելի է լուծել միայն ռազմական մեթոդներով եւ Աքսորի ու բնակչության վերաբնակեցմամբ։ Արդեն 1936 թվականի վերջին, 37 թվականին թուրքական բանակը ավիացիան կազմակերպեց ռազմական օպերացիա Դերսիմում, այսինքն պատերազմ իր իսկ քաղաքացիների դեմ, եւ այդ պատերազմը անձամբ գլխավորում էր Մուստաֆա Քեմալը։ Պատերազմը կոնկրետ ռազմաճակատում շատ հաճախ լինում էր Թուրքիայի վարչապետ Ջելալ Բայարը, որը ցեղասպանության ժամանակ պատասխանատու է եւ հայերի եւ հույների կոտորածների համար, եւ 1937 թվականի վերջին Դերսիմում բնակչության այսպես ընդվզումը ի վերջո կարողանում են կոտրել։ 1938 թվականի սկզբին Դերսիմում սկսվում է բնակչության կոտորածն ու վերաբնակեցումը։ Այսօր բազմաթիվ փաստեր ցույց են տալիս, ինչպես նաև խորհրդային միության դեսպանատան զեկուցագրերը արխիվային ցույց են տալիս, որ Դերսիմում այդ տարիներին կոտորվել է 70-ից 100,000 մարդ, եւ ըստ տարբեր տվյալների դրանցից 15,000-ը կազմել են այնտեղ ապաստանած հայերը։ Դերսիմի ցեղասպանության ժամանակ թուրքական հանրապետության ղեկավարները, այսինքն երիտ թուրքերի շարնակողները, գործադրում էին նույն մեթոդները, բայց ավելի կատարելագործված, ինչպիսին եղել է հայոց ցեղասպանության տարիներին, այսինքն զանգվածային սպանդ, երեխաների բռնի իսլամացում, երեխաների բաժանում թուրք ընտանիքներին եւ բնակչության Աքսոր, Աքսորի ճանապարհին նույն մեթոդներով կոտորածներ։ Բայց այս ամենի համատեքստում մեզ համար էլ ավելի կարևոր է եւ հետաքրքիր է թուրքական նորօրյա ցեղասպանության հայկական թիրախը, այս անգամ կոնկրետ մի նահանգում Դերսիմում եւ այս անգամ ցեղասպանությունից ավելի քան 20 տարի անց։ Այդ ակցիան, այդ ռազմական գործողությունները թուրքական բանակի կողմից գլխավորում էր տխրահրճակ գեներալ Ալփ Տողանը։
Գեներալ Ալպտուղանը եւ իր զեկուցագրերում եւ բանակին, թուրքական բանակին զինվորներին ուղված իր կոչում բառացիորեն ասում է հետեւյալը. Դերսիմում ավելի վաղ բնակվող ծպտյալ քրիստոնյա հայեր կան։ Սրանք անունները փոխել են եւ շարունակում են ապրել թուրք մուսուլմանի պես։ Դերսիմի խռովության մեջ սրանց մատը խառն է եւ մենք պետք է ամեն կերպ ոչնչացնենք նրանց։ Նմանատիպ հայտարարություններ ենք մենք կարդում նաև այդ ժամանակ Թուրքիայի ներքին գործերի նախարար եւ նախկին երիտթուրք ու Օսմանյան դատարանների կողմից դատապարտված Շուքրուկ Հայայի զեկուցագրերում, որտեղ նա զեկուցում է հայտնաբերված եւ ոչնչացված հայերի մասին։ Հետաքրքիր է նաեւ, որ անգամ կոտորելու ժամանակ թուրքական իշխանությունները շարունակել են ռասիստական տարեր մցնել անգամ կոտորելու գործընթացի մեջ եւ ըստ ականատես վերապրողների թուրք զինվորներին հրահանգված էր հայերին առանձին կոտորել, որպեսզի նրանց արյունը չխառնվի սպանվող մուսուլման զազաների եւ քրդերի արյան հետ, այսինքն իսլամական եւ կրոնական մոլերանդությունը թուրքական իշխանությունները դրսեւորում էին նաեւ այդ պարագայում։ Շատ ականատես վերապրողներ նշում են, որ այդ 1915-ի եւ 1938-ի միջև ըստ էության որևէ տարբերություն չկա եւ հայերի պարագայում 1915 թվականի ցեղասպանությունն ու 38 թվականի դերսիմի կոտորածը ըստ էության նույնական են, քանի որ կրկին հայերը թիրախավորված էին եւ թիրախավորված էին որպես էթնիկ խումբ, չնայած որ նրանց մի մասը արդեն քրիստոնյա չէր, ալևի էր, սակայն այնուամենայնիվ նրանք շարունակում էին մնալ թուրքական ազգայնամոլ իշխանությունների թիրախում։ Նշեմ նաև, որ Դերսիմի խնդիրը եւ Դերսիմում տեղի ունեցած վայրագությունները թուրքական քաղաքական հռետորաբանության մեջ, թուրքական քաղաքական կուլիսային խոսակցություններում միշտ եղել են գերակայող եւ այսպես թուրքական իշխանությունները տարբեր տարիների եւ քաղաքական գործիչները Դերսիմի խնդրի շուրջ եկել են համաձայնեցված լռության, բայց երբեմն արտահոսքեր այնուամենայնիվ լինում է եւ դրանցից կարող ենք մեջ բերել հետեւյալը, որը պատկանում է Թուրքիայի նախկին նախագահ Սուլեյման Դեմիրելին։ Թուրքիայի նախկին նախագահ Սուլեյման Դեմիրելը լրագրող Հասան Ջեմալի հետ հարցազրույցում պատմում է, որ 1980 թվականի զինվորական հեղաշրջումից հետո նրանից պահանջել են վերհանել Դերսիմի մասին օրենքը, որը նաև հենց այդ օրենքով էլ ենթադրվել է ուրեմն Դերսիմի բնակության կոտորածն ու վերաբնակեցումը։ Եվ բառացիորեն Թուրքիայի 9-րդ նախագահը նշում է. «Զինվորականները 1980-ից առաջ ինձանից պահանջեցին Դերսիմի օրենքը, սակայն ես չտվեցի։ Դերսիմում սարսափելի իրադարձություններ էին տեղի ունեցել»։ Թուրքիայի քաղաքական վերնախաղում բավական հայտնի մի գործիչ, Թուրքիայի նախկին արտաքին գործերի նախարար, ինչպես նաև պետական անվտանգության կոմիտեի ղեկավար Սաբրի Չաղլայանգիլը նույնպես 1980-ականներին անդրադառնում է Դերսիմի խնդրին եւ բառացիորեն նշում է. «Մարտիկ 1938-ին թաքնվել էին քարանձավներում, բանակը կիրառեց թունավոր գազ եւ սրանց մկների նման թունավորեց 7-ից մինչեւ 70 տարեկան բոլոր դերսիմցիներին մենք կոտորեցինք»։ Այդ արկիրը նաեւ, որ ժամանակի թուրքական մամուլը ամեն կերպ իհարկե արդարացրել է իշխանությունների գործունեությունը, բայց ձայնակցելով իշխանություններին փորձել է Դերսիմի այդ ամենի մեջ տեսնել հայկական հետք եւ վեր է հանել իբրև թե Դերսիմում խռովություն բարձրացրած 10,000, 20,000 հայերի իրողությունը։ Եվ թուրքական մամուլում ժամանակի 38-39 թվականներին մենք կարդում ենք երբեմն վերելություններ, որ այս ամենի թիկունքում հայերն են, նաև սփյուռքա հայերն են, երբեմն էլ տեղեկություններ, որ օրինակ ձերբակալված զազա աշիրետապետերից մեկի վրանից հայտնաբերվել են հայերեն գրքեր, հայտնաբերվել են հայերեն եկեղեցական սպասք հայկական գրություններով եւ այլն, այսինքն ամեն կերպ փորձել են կապել հայկական, ուրեմն
իրականության հետ կամ հայության հետ ինչ որ կերպ։ Այսօր արդեն ներկայիս Թուրքիայի Հանրապետությունում դերսի մի խնդիրը կրկին բարձրացել է օրակարգ եւ այդ գործում իրենց դերն ունեն այն զազա պատգամավորները, որոնք այսօր զբաղեցնում են Թուրքիայի Հանրապետության պատգամավորի պաշտոն եւ կարողանում են այդ հարցը բարձրացնել։ Սակայն բարձրացնելուն զուգընթաց ավտոմատ բարձրանում է նաեւ 1938-ին հայության մի փոքր հատվածի նկատմամբ կիրառված հստակ ցեղասպանական քայլը, եւ այսօր Թուրքիայի նախագահի պաշտոնը զբաղեցնող Էրդողանը անգամ չի կարողանում խուսափել այս բանավեճից, բայց շարունակում է կողմնապահ գնահատականներ անել։ Այսպես Էրդողանը քննադատում է դերսի մի կոտորածը, նշելով, որ տեղի են ունեցել մասսայական սպանություններ եւ այլն, բայց փորձում է այդ ամենի մեղքը դնել այսօր արդեն ընդդիմադիր դիրքերում հանդես եկող ժողովրդահանրապետական կուսակցությանը։ Բայց Էրդողանը, խոսելով դերսիմի ցեղասպանության մասին, որևէ կերպ չի անդրադառնում այնտեղ սպանված հայությանը, եւ ավելին, դերսիմի ցեղասպանությունը քննադատող նախագահը որևիցե կերպ չի անդրադառնում դրանից 20 տարի առաջ հայերի նկատմամբ իրականացված ավելի լայնամասշտաբ ցեղասպանական արարքին։ Հետաքրքիր է, որ դերսիմի կոտորածի մասին փաստերը տասնամյակներ շարունակ գաղտնի են պահվել Թուրքիայում, եւ միայն վերջին տարիներին է, որ որոշակի արխիվային փաստաթղթեր, զինվորականների պատրաստած զեկուցագրեր, ինչպես նաեւ ականատես վերապրողների հուշեր ի հայտ են գալիս, եւ եւս մեկ մութ եւ ցեղասպան պատմություն է ի հայտ գալիս եւ Թուրքիայի բնակչության եւ համայն մարդկության աչքի առաջ։ Եվ այդ համատեքստում այս վերջին ի հայտ եկած փաստաթղթերից, փաստերից, վկայություններից կարելի է առանձնացնել նրանք, որոնք վերաբերում են կոնկրետ հայերին եւ հայերի թիրախավորված լինելուն։ Մասնավորապես Զազա ուսումնասիրող Քալմանը հետեւյալ մի տեղեկությունն է տալիս, որը գրի է առել Զազա ցեղապետերի կողմից։ Զինվորները նախ մեր զենքերը հավաքեցին եւ այնուհետեւ պահանջեցին հանձնել մեր մոտ ապաստանած հայերին 1938 թվականին։ Ուշագրավ է, որ դերսիմի դեպքերի մասին նաև նկարահանվել է փաստագրական ֆիլմ, եւ այդ ֆիլմի ռեժիսոր Օզգյուր Ֆնդկլեն, որը իր ֆիլմը անվանել է Սև վագոն, որը խորհրդանշում է այդ բեռնատար վագոններով դերսիմցիների տեղաբնակեցումը, վերաբնակեցումը եւ տեղահանումը, հետեւյալ փաստն է արձանագրում. Գրեթե բոլոր այն հայերը, որոնց հետ ես զրուցել եմ, ասում էին հետևյալը, դերսիմցի հայերը. 1915 թվականից փրկվեցինք, սակայն 1938 թվականից չկարողացանք փրկվել։ Մեզ համար 1915-ն ու 38-ը նույնն են։ Եվ ամփոփելով այս թեման, ուզում եմ նշել, որ այս իրադարձությունները քննարկումներին զուգընթաց բերեցին մի հետևյալ կիսահռետորական հարցի, որի պատասխանը շատերի համար ակնհայտ է. արդյոք դերսիմի ցեղասպանությունը կազմակերպել է Թուրքիայի Հանրապետության հիմնադիր նախագահ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը։ Ուղղակի այս հռետորական հարցին պատասխանենք Թուրքիայի երրորդ նախագահ եւ այդ ժամանակ վարչապետի պաշտոնը զբաղեցած Ջելալ Բայարի հուշերում մեր կողմից ընթերցված հետևյալ տողով։ Ջելալ Բայարը 64 թվականին իր հուշերում նշում է. Դերսիմի օպերացիան ղեկավարում էր անձամբ Քեմալ Աթաթուրքը, իսկ դերսիմցիներին կոտորելու հրահանգը ստանում էինք կենտրոնից։ Այս խոսքերը հենց թուրք նախագահները փաստորեն ապացուցում են իրենց ցեղասպան քաղաքականության կրող եւ շարունակող լինելը։ Դերսիմը 1938 թվականին հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանության հերթական, բայց ոչ վերջին շղթան էր, արդեն ոչ թե Օսմանյան պետությունում, այլ Թուրքիայի Հանրապետությունում։ Առայժմ ադմիջունը մեր ծածում է, որ խոսքերը քամին է դառնում, խոսքերը մոռացում են ուժ
ոչ թե թելադրում մարդկանց գործերը եւ ոչ թե փառաբանած հերն ու կտրությունը։ Ձեր